շարունակեք մեր հաղորդումը, սելիներ, եթե նոր գմիանաք մեզի, ցանի հաղորդավար Հակոբ Վարդանը և ուրին բանացային ինստիտուցիոներեն մեծ ուրախությամբ հյուրընկալեն ուղախոսության դես։ Ես ուրիշ տեղ կացի։ Էտիկետի և Փափուկ դիվանագիտության մասնակետ Իրմա Վարդանյան Պալյան, բարի եկած ես Իրմա։ Բարի ձեզ, լավ, դուք ինչպես եք։ Բարգաց ձեզ։ Ասեմ, որ գնանք հետևիլ մեզի այս պահուս վանացանի թիմադեդրի Էջով ասերներ և եթե հարցումներ ունիք Իրմայում անպայման գրեցեք և Վարդանը, որ կովս է հիմա, ինքը գստուք է արդեն և կպոխանցե մեզի։ Այսօր գխոսեի Վարդանին ալ պոխանցեցի, որ մենք երկու շաբթի պիտի նշենք մայրենի լեզվի օրը։ Մայրենի լեզվի օրը շատ յուրահատուկ տոն է և մենք առիթ մնե, որ ամտրատառնանք, թե մենք որքան պետք է ավելիով գարչացնանք մեր մայրենին և նախքան ուրիշ լեզուներ սորվիլը կամ հմդանալը այլ լեզուներու մեջ, նախ մայրենին պետք է սորվինք, մայրենի մեջ մենք դիրապետենք, մայրենին դիրապետենք և ետքը սորվինք այլ լեզուներ։ Այսօր վան մեր նյութն ալ կապ ունի մայրենի լեզվի, ձևով մը կապ ունի, որովհետև հաղորդակցության, ասենք է, որ այդ պայմանները կստեղծվի, մենք մարդու հետ խոսելու երբեմն գսենք, որ բարի եթե չսեի, ուրիշ տեսակ պիտի հասկան, երբեմն բարմը, նույնիսկ ստորագետմը, ոճը խոսակցության, շատ բան կփոխեն թիմացինին դպավորության վրա, թե ինչպես կդպավորվի, ում ասեք, և գործըդ նայ որքան հաջողակ գնտանատ, գործը հաջողի կամ չէ հաջողի։ Շատ շիտակ է ասածը թուրի և մենք ասոր վրա պիտի անդրադառնանք այսօր, նախ և առաջ պիտի ասեմ, որ գեցված կենգը սկսի։ Առաջ, որ պամը խոսիս, արդեն մարդիկ գրնան տվավորվիլ ձևովմը, որ ժխտագան է գամ թրագան է կու գեցվածքիտ համենտմատ։ Մենք եթե օրինակի համար մեգումը հետ բիդի խոսակցինք մոդիկ ձևով, միշտ կնգադենք, որ գուզենք մեր մարմինը իրեն մոդն է։ Եթե նգադես, երբ նյութմը լավ, որ մեզի գհետաքրքր է, մեր մարմինը, մեր մարմնի վերի մասը միշտ ավելի արջև կացած կլա։ Եվ եթե նյութմն է, որ մեզի մենք չենք ախորժիր ատնյութեն, գամ ժխտագան մտածումը ունիք մենք ատնյութին հանդեպ, մենք եդև գգանքնինք ձևովմը։ Եվ ասիկա պամն է, որ պետք չունիս տուն խոսակցելու, ալ արդեն գերևակ ու գերցվածքիտ վրա։ Եթե մենք օրինակյամ արբիդի պանակցինք և գուզենք թրագան ռեզուլտամը, թրագան արդյունքմը արնել, ավելի լավ գլա, որ պոխանակ, ինչպես որ մենք հիմա նստած ենք սեղանմը մեր մեջտեղը և մենք թեմ թիմած, ասի գարձես, թե իրարու թեմ, ոչ թե իրարու հետ կորձակցելու խոսակցություն մնե։ Եթե օրինակի համար գուզես մեկումը հետ մոդենալ, ավելի նախնդրելի է, որ ավելի մոդ նստիս։ Այսինքն հիմա իմ մարմնի լեզուս քեզի հետ ավելի մոդ է, քան Վարդանին հետ։ Եվ ասիկա բզդիկ բաներ են, որ գրնանք սկսի մարմնի լեզուի հետ կապ ունեցող։ Նախ և առաջ ասեմ, որ ոյվ է պանիմը հետ չսպաղվինք, երբ մենք պիտի խոսակցինք, պիտի պանակցինք կամ զրությում պիտի ենեք։ Ասի ձևով մը ասել գուզե, որ ես հետաքրքրված չեմ շատ քեզի հետ աս խոսակցությունը ունենալու, ուրիշ բաներով գնախնդրեմ սպաղվիլ, գամ մադիդովը սպաղվիմ, եթե մադիդով գսպաղվիմ շատ ասել է, այսինքն հանքիս չեմ գամ հաջույք չեմ արներ ես աս խոսակցությունը, ասոնք բոլորը բզդիկ բաներ են, որ գրնանք նկատի ունենան։ Հետո անցնենք ոճին։ Ոճը շատ-շատ կարևոր է։ Կարելի է մենք մեր նյութը կամ մեր խոսակցությունը, որ պիտի ասենք, բարձ նյութ մնե կամ բարձ հարցում մնե, որ պիտի հասցնենք, այսինքն չի հասկացար, եթե պիտես չի հասկացար, չի հասկացար, չես հասկնար, եթե այսպես ասես մեգումը, ինքը ուղղակիորեն դիֆենսիվ, այսինքն պաշտպանողական թիրքը, գեցվածքը գարնե։ Այսինքն գարձես ասել գուզես, որ թուն չես հասկնագամ, թուն ատկարողությունը չունիս հասկնալու, բայց ես կփորձեմ քեզի պացադրել։ Հիմա գարելի է ինքը չէ հասկացավ գամ թուն գուզես բարձորեն իրեն պացադրել, բայց ասելու ձևդ պիտի դարբերի, չես հասկնար, ասելու դեղ գրնալալ գուզես ասել, գարելի իրարու չենք հասկնար, լավ չենք հասկնար իրարու, լավ չենք հասկցված իրարու, եթե գնախնդրես անգամը ևս ասեմ, գարելի է ես լավ չի գրծա քեզի պացադրել, միշտ փորձենք բաճարը
անցին վրան չի դնել նույնիսկ եթե ինքն է պատճառը եթե իսկապես այդպես է եթե նույնիսկ իսկապես այդպես է փորձենք իր վրա չի դնել որովհետև ադիգա դիֆենսիվ պաշտպանողական ծև պիտի առնի եւ իր մտքի մեջ բլոկե պիտի նկուսած այլևս ինքը քու խոսքից պիտի չնայի իր սկացումներում մասին պիտի մտածի ճիշտ որ ինքը վիրավորվեցավ ինքը վիրավորվեցավ այլևս քեզի գտի դե գնայի գկարձես որ մտի կնե բայց մտքը ուրիշ տեղ գլալ նեղած գլաս իրեն եւ շատ ադեներ մարդիկ չեն սեր այս մտիկ նեղությունները որ նրբությունները որ գլա բայց վերջի վերջո իրենց մտքը գփոխեն կամ ովը մեկ ձևով իրենք չեն ուզեր շարնագել այս բանակցությունը եւ ռեզուլտամը արդյունքը մտան այսինքն ցեվով մը աստած կլան այդ աշխատանքի արդյունքին այո որովհետեւ երբ որ տուն այդ դպավորությունը չի ցկեցիր եւ չի գրծավ ինքնալ պիտի ցեվով չէ լավ չդպավորվեց այ վի վաճախ մարդիկ կգործնեն գործընկեր կգործնեն մեծ ծրագիրներ նույնիսկ դրամական իմաստով կգործնեն բարձրապես որովհետեւ As հոգի իմաստով, ոչի իմաստով նեղած գլա իրենց եւ ինքը քեզի այդ չիտակ պատճառը չսեր ուրիշ պատճառներու կդառնա։ Եթե մենք ուզենք նույնիսկ եթե մեր մրցակիցին հետը պիտի խոսենք, նախընտրելի է որ մեր բարերը անակ մը զադենք որ դրական ծևով խոսենք։ Այսինքն ես թուն, այսպես շատ չի խոսենք։ Ես ասանգեմ կամ ես ասանք կմտածեմ թուն։ Փորձենք կարապարներու շուրջ ընել որ միասնապար միություն ծույց կուտա այսինքն մենք հոս եկած ենք իրարու հետ խոսելու մենք եկած ենք որոշ ծրագիրը իրականացնելու ծրագան արդյունքը ստանալու նպատակը այո այդ գեդերուն վրան ամփոփվիք փոխանակ դարբերություններու վրա հիմա հայտնի է որ դարբեր քաղաքարներով մարդիկ կան իրարու հետ պիտի զրուցեն պիտի փորձեն որոշ բանի մը արդյունքի եզրակացության մը հասնել բայց եթե մենք փորձենք միշտ ինչ որ իր մեզի գմիացնե իրարու անոր վրա ամփոփվինք ավելի շիդակ ավելի լավ արդյունք կուտա մեզի վերջավորության վերջը մենք կարելի նկատի չենք ունենալ բայց քննադատական ձևով կխոսենք եւ ածկե պետք է որ խոսապինք բոլորս ալ խոսքս գրնալալ ես այդպես ենեմ առանց գիտնալու անքիդակ ծապար եւ որ մարդոց գվիրավորես շատ դեղ չես հասնել իրենց հետը եւ անոր համար պետք է որ շատ նուրբ ձևով մոտենանք մեր խոսքերուն նուրբ ձևով որոշենք ինչ պիտի ասենք ինչպես պիտի ասենք ավելի կարեւոր է ադիգա քան թե խոսքը որ խոսիս այսինքն եթե մեգում հետ բանակցիս որ իրենց վաճառության կամ մարքեթինգի դիպարտմենտը իրենց բաժինը դգարի եւ տուն ադիգա գրնաս զորացնել չի կաս ասես որ ծեր մարքեթինգի բաժինը դգարի մենք ավելի մանրամասնության կմտնանք եւ մենք ավելի լավ ծևով շուգան կստադի գնենք ռիսերչները գնենք եթե այդպես ասես արդեն տուն իրեն ծևով մը իր փարոյականը իջեցուցիր մորալը իջեցիր իր փարոյականը իջեցուցիր ծևով մը քննադատեցիր եւ ոյ մենք ծևով գարեկցությամբ չի մոտեցար շատ ուշացիր լանք որ գարեկցությամբ մոտենանք այսինքն փորձենք մենք մեր մեր մասին մեր խոսքի մասին չերտար իր թիմացինին սկացումներուն անայ ինչպես կաստեգորքու ասածդ եթե ես ասեմ որ Դուք լավ չեք, մենք եկած ենք որ ցեզի ազատենք աս վիճակը, ով ադիգա գնտունի։ Եվ նույնիսկ եթե անիգա շիդագ է, մարդոց աս պետք է միշտ դեղ մսկենք որ safe face գսեն։ Հայրենով վստահ չեմ, եթե ասի, բայց արժանապատվությունը բրգել անցին։ Գարելի է ճիշտ տարբանությունը չէ, բայց մոնոզլա ադի է, ադի է։ Եվ կարևոր է ադիգա։ Շատ մը ադեներ կնկատեմ մարդիկ գսեմ, բայց իրականությունը ասի, ես իրականությունը գսեմ, ես սուտ պիտի չխոսեմ, ես կեղծավորություն պիտի չնեմ, շիդագ է։ Եթե Փափուկ խոսքերով ասես ասելիկը ասել չէ որ դու կեղծավոր գլաս գրնաս փոխանակ ասելու որ ծեր
marketingi pana lav che tser pagina lav che yes shat gnam sel vor prospectner abakayi inchpes asel abakayi hashun zrakirner gnam mshagel vor gna parelavel ait senk te mezi te te mezi hamar oktagare te tsezi hamar yev mek tfergenk ait pagina ait bes yete ait bes ses aveli aveli shidak tsevov khosats glas yev aveli pozitiv Արդյունքներված կլա կգարձեմ, փոխանակ ավելիով այսպես իրեն աջեզելու, այսինքն անակ ձևով մը բիդսես, որ ոչ թե միան թուք մեզի պետք ունիք, մենք էլ ձեզի պետք ունիք, իրեն պիտի հասկացնես, որ ինքն էլ քեզի օգուտ պիտի անի, արդեն եթե այդպես չլա, թուն պիտի չի ուզեիր իրեն հետ բանակցիլ կամ ովևէ մեկ մոդեցում ունենալ որ կործակցիս հետը, այս բաները գուզեմ որ մենք միշտ նկատի ունենանք, մանավանդ քննադատական ձևով չխոսենք, մենք նկատի չենք ունենալ, բայց ասիկա շատ մարդոց վրան գաստե, իր խոսակցության վրան գաստե, օրեր նույն բանը անց նույն բանը ուրիշ նեգոշիեյթեր մը գուկա գխոսի, անոր է դտուն հանգիստ գնես եւ այդ թերմերով գնտունիս ինչ որ այդ օրգանայզեյշնը կամ կամպանին գսեն, բայց աս անցին հետ չես ուզեր աշխատի. Եթե քաշեց սկսես, չէ, բանով խոսակցական կարևոր է որ ինչպես կսկսացնես թիմացինդ, անոր համար մենք շատ կխոսենք empathy-ի մասին, որ մարդոց ինչպես կմտածեն իրենք եւ ինքսինքդ քիչ մը իր դեղը տնես, ինչ պիտի մտածի, ադիկա շատ գոքնե որ գարենաս տուն կարևոր գեդերուն վրան ամփոփվի, այսինքն եթե քեզի համար կարևոր է ազ դիլը մեծ ձևով խոսակցությունը մեծ ձևով ունես, որ թուն օգտվես, ադիգա քեզի դեղ բիդի չի բերե, բիդնայս որ իր անգյունեն տիդելով ինչու բիդի ուզե քեզի հետ ինքը կործակցիլ, աս նույն տակտիկները կամ նույն տիպսերը մենք կնա կործածել մեր ամեն օրվա կյանքի մեջ, ամեն մարդու հետ, մեր ընտանեկան կյանքի մեջ, ընկերային կյանքի մեջ, նույնիսկ կարևոր են աս գետերը շտաբիլ է, խոսիկ կոր գետնացած են հաստատությունները կորձելու վրա, բայց քննադատությունը նամանավանդ վերջին այս շրջանին ես եմ գրում, միշտ կսենք լավ է մեգումը սխալը ասես, բայց ոչ այդ ոճով, ճիշտ առողջ քննադատություն, եւ պետք է ասեմ մեկը գադարյալ չէ, եւ ամենքնիս ամենքսալ միշտ անընդհատ պետք է սորվինք, պետք է առաջ երթանք, առաջ դիմենք, ադի ասել չէ որ երբ որ մեկը բզդիկ իմպրովմենտ մերած է կյանքի մեջ, թուն ետ հիշեցնես իրեն անցյալը, այո, բայց անցյալորը անակ չրի, մենք ներկային մասին խոսինք, եթե այսօր ես շիդակ վարվեցա, լավ բան մըրի կամ տրագան բան մըրի, պետք է ադիգա ադոր վրան ամփոփվիս, պոզիտիվին վրան ամփոփվիս, և լեզումը պոզիտիվ լեզու պետք է կործածին, ինչպես ասել ուզեմ անիգա, բարձ օրինակ մտամ, եթե թուրը բիդի կոցվի, փոխանակ ասես որ թուրը մի կոցեր ժխտական նախատասություն է, անոր դեղը բիդի ասես թուրը պածկ է, և ադիգա կու ուղեղիտ վրան պոզիտիվ ձևով գաստե եւ հանկիստ գնտունիս այդ խոսակցությունը, փոխանակ ուրիշ օրինակ մտալու, օդը աղվոր չէ այսօր, եթե օդը աղվոր չէ, այսինքն անցրևոտ է կամ ամբոտ է, կամ այդ ժխտական, այո, ժխտականին դեղը, այո, ժխտականությունը պիտի հանես, ինչ որ է ադոր դեղը, ինչ որ պոզիտիվ կամ ինչ որ ֆեք է անի պիտի ասես, ադի տարբերություն գնե նույնիսկ եթե քու բզիկներուդ հետ գխոսիս, քու գողագեցիդ հետ գխոսիս, տարբերություն գնե ինչպես թուն perceived գլաս, ինչպես գնտուն գերեվաս թիմացինին, պոզիտիվ անցիպես գերեվաս, պոզիտիվ լեզու եւ փորձածես, եւ ադիկա քու մտայնությանդ եւ քու նգարակիրի դալ գաստե, թունալ պոզիտիվ գսկսիս մտածելու,
Asiga voroș sepov mă marzan că mer mătcherum mece vor pozitivity turstang. Mer hai lezvi mece betke vor meng pozitive lang. Te mer hosactuțiam mece, te mer vojim mece, ieftea mer modețumim mece. Asim mai rani lezun mer lezvi baracane por hosting, ai can harus lezu unic vor. Aiu. Mian chef kereții, anșuș amena kereții, voște kereții, amena kereții, cone inți hamar, așhare amena kereții lezun, iev harus lezu. Եվ բարերը այնքան շատ են, այնքան հարուստ են, այնքան բազմազան են, որ գրնաս օգտագործել որևէ բառ, բայց ըսկուշու չեմ, այն չոր նկատի արի, օրինակյամ, ինչ որ գսեիր, ժխտականի դեղ, օրինակյամ, այլ ճիշտ բացատրությունը եթե դանք, եւ փոխանակ, ճիշտ է, որ մարդիկ հիմա մենք կխոսենք տրագան մարդու մասին ժխտական, թե այսիկա ազագան չես կրնար ասել մարդու մասին, այսիկա ժխտական մարդ, այս տրագան մարդ, բայց իսկապես կան մարդիկ, որոնք շրջապատիտ մեջ կսկաս, որ իրենք մտած վարգանեն արդենա ժխտական ներուժը դա չէ, կեզի միշտ վարգը, դեպետիվ էներջին կեզի վարգաշող, ասի ճիշտ է ասիգա, այո, վստա, ասի մի մեր մեջը չէ, ամեն կոմյունիտիներում մեջն ալ գա, միշտ գիտես գարձես ամեն լուծումի իրենք խնդիրը դիմացել են, ոչ որ ամեն մեկ խնդրի լուծում գա, ամեն լուծումի խնդիրը գա, եւ իրենք ան ինչպես կբացատրեն, ասելու որ ըսկուշ փորձե լալ, ես քեզի կփորձեմ Սախողտերեն հերու բահել, այսինքն devil's advocate խաղալ, որ եթե ասանք պամ լա դժվարությունը ինչ կրնա լալ, բայց մենք փոխան, երբ միշտ դժվարություններու մասին մտածես, անոր վրա պիտի ամփոփվիս, կոմպլիկացիոններու վրա պիտի ամփոփվիս, փոխանակ անոր վրան ամփոփվելու եւ էներժի դեպի այդ կողմ դանելու, տուն երբ որ թրագանին մասին գծարանած թրագանը ծևով գխոսիս, ավելի թեթև կսկաս եւ ավելի ուրախ եւ ավելի motivated կսկաս դեպի ինչ են որ ասելիք, ինչ որ է որ պիտի լուծի, վերջը ուրիշ օրինակ մգուզեմ դալ, այսինքն երբ մարդիկ իրարու հետ կխոսին, նկատած եմ որոշ նյութի մասին պիտի խոսվի կամ որոշ անձի մասին, գսեն օտուն աս անցի գճանչնած, կարելի է գսես որ այո մի քանի ամիս է գճանչնամ կամ շատ չեղավ, ծանոթ եմ, օ ես դարիներ էի վեր իրարու գճանչնանք, մենք դարիներ էի վեր իրարու հետ մոդիկ ենք, բայց այ մրցումի ելած չենք, որ անցին տուն ավելի լավ գճանչած, ինչ կփորձենք փաստել անիսելով, բահմը մտածենք որ ինչ է, ինչ է փաստելիքը, որ տուն ավելի մարդու գճանչնաս, տուն ադ անցին ավելի թիմացինի, տուն չես ներողություն, թիմացինի տուն չես նկատի ունենար, բայց վարգ իջեցնես ձևով, այսինքն չես գիրե, եւ աս խոսքերը կամ աս մոդեցումն է որ մենք պետք է անդրադառնանք եւ հերանանք աս մոդեցումներեն, աս աս քիծի մեջը գուսեմ նկատի ունենալ, որ երբ մեգումը գմոդենաս, գծանոթանաս, ինչպես կեցված կդե, ադիգա ետ ադոր գուսեմ նկատի ունենալ, որդև մորձա ասելու գիները, նկատի ունենամ, որ չեն ոտքի ելել ծերնվելու, չեմ գիտեր ինչու, կարելի է ասի հին մտայնություն էր, որ գիները պետք է միշտ նստած մնան, լա դղամարդ մոդենա, լա գին պետք է որ ոտքի ելենք, որ ծերնվինք, ով ուզե թողլա, մենք պետք է անլես, բացի եթե այսինքն առողջությունը չիներեր կամ որոշ մարդնի ֆիզիկապես հանգիստ չես կամ կոմպլիկացիոն մգա, չես գրնար ոտքի ելել, այդ բարակային պետք է ասես գներեք, ես չեմ գրնար ոտքի ելել, գուզեի, բայց ասե բարակաս, որովհետև համեստությունը դեղ ունի եւ ծևը որ մարդու գծանոթանաս, առաջին այդ մի քանի երկվարգյանվա արդահայդությունը կարևոր է, այս բզդիկ բաներն են որ կամ մարդոց գցկեն որ պոզիտիվ ձևով քեզի մոդենան, քեզի ընդունին կամ ոչ, եւ այսօր մասին է որ գսեմ, երբ մեր գեցվածքը ինչպես կլա, պետք չէ որ մենք ձերքերնից ծալենք, հիմա ասեմ անոր մասին, ես ալ գծալեմ, բայց գրնալ անկիդակ ծապար գծանենք, որի ոչ թե որովհետև մենք ինքնիսկ ուզենք պաշտպանել, գրնալ լալ որ մենք մտածելու
ձևով, այսինքն երբ որ մեր միտքը պիտի մտածես սա կնես, իսկ անսակ կնես, աչքերդ կկոտես մտածելու։ Եվ եւ նորմալ է անիգա։ Բայց եթե մեր բարակային իմ եկու ստուդիոներն ներս եւ դուրս նույնն են արդյոք չեմ գիտեր։ Գնալ։ Ուշադրություն պետք է ունենեմ։ Եթե դեմ որ ես շատ նախ ստուդիոյի մեջ ցերկես զաննունից արդուներ եւ ես եւ ուրինք եւ Facebook չի գա։ Գնալ լալի փոստեհանի լաս։ Մտերմիկ խոսակցություն կփոսինք այսինքն ոստե մոտ, բայց եւ այնպես միշտ Zalat gălăm este cel care mai dica. Aiu. Cât de tur să gălăm, mai cât ușor ce metienem. Bi ușor te vede las văd ki e gata de înțeles când văd hos năstăzis. Care le tur să ne portăm năstăzis, iev seranga ar ceva tarțial ne să ziga. Asi subconscious liganes. Paț, bet că xusaping înelu inciu. Voi ște vor de menk defensive cam menk cenguzer timase. Vor vede timatine gărna mezi sxal. Ենթադրել perception-ն է ինչպես մարդիկ քեզի գտեսնան ինչպես կենթադրեն որ ես ադիգա է որ ուշադիր պիտի լինի դա խամդածված կարծիք կունենա թիմացին դու մասը որ ճիշտ չէ եւ գնալալ որ դու շատ open ես եւ շատ ընդունակես բայց այդպես չերևի երբ որ մենք մեր ցերկը գկոցենք Կրբանը տնելն ալ պետք է խուսափինք ընելեն, որովհետև ցերկերդ եթե չես ծծներ, գարձես պամը գպահես։ Մակնալ աթուն պամը չես բայերը, բայց եթե որ ես հոս նստիմ եւ ամեն ժամը ցերկերը սեղանին վարը տնեմ, գարձես թե ես պամը գպահեմ, կամ քաղապարը գպահեմ, կամ որոշ սահմանը տրածեմ։ Եվ թիմացինս գսկսի մտածել, որ ինչու հանկիս չեմ եւ եթե թիմացինը սկսած որ հանկիս չէ քեզի հետ կարելի է ցունալ հանկիս միջնես ատանցին հետ ասոք բոլորը բզդիկ նորություններ են որ մենք նկատի չենք ունենա բայց մեր մտքին մեջը գարցանակրվին եւ մեր սկսածումները ատանցին հանդեպ ագաստեն դես իրավունքունի պամիջես ես թադրոնի առաջին օրերս գիշեմ շատ ցերկերս կրբանս գտնեի եւ գիտեի որ վախս է որ կրբանս գտնեմ գնելու դառնալ եթե կսածեմ որ եթե կսեմ որ շատ ցերկերդ կրբան գտնես որ ելլաձադենը ցերկետանը ցերկետանի կրբանը հետո գսեի որ պեմատրիչին ես սկանի նորեի սե որ գսկամ որ այդ վախս որ ունեմ ես կրբաններուս մեջ գտնեմ որ որ չերևի այո անգլիշ արդեն վարժվեցա նորմալ այլևս խալուց կսա հիմա իրար գաբեցի այո շիտագ է ջիտագ է ճիշտ է եւ այսպես իր գգաբենք ադներ եւ գհասկնանք ինչու մարդիկ որոշ գեցված կամ արդահայտություն գունենան հիմա ինչ կվերապերի խոսակցականին վերադառնանք փարերով մեր գործածած փարերը մենք մեր մանկութենեն վերցնողները գսորվեցեն հաջիս շնորհակալություն խնդրեմ Parer vorunk mergiaki mec ammen or ammen vargyan bidi gortsatsenk. Yev menk hayereni mec ammen desag unink, asinken inch vor gartsenk vor jisht e yerpem khntalov gsenk mer shnuagalutyuny yergar e, bats unink ambes mec vor chunink ait parere. Panali parer mergiaki mec shat karevor en. Օրինակի համար երբ որ մեգումը գծանոթանաս որ թիմացին գսես ուրախ եմ ծանոթանալուս կամ որ ելածադենս հուսամնորեն գտեսնվին ասոք բզդիկ բարեր բզդիկ նախատասություններ են որոնք մեր ցանկի մեջ գաբեր ստեղծելու եթե այդ գաբերու հիման վրա նաև գործ հաջողցնելու կամ ինչու՞ չէ անցի մեդ գուզես ցանկը դաբրին ի վերջո չէ նորեն անցնական կետնի վրա այսինքն որքան կդպավորվի մեկ եթե օրինակի համար ծուրեն ծուրս լացատեն ուրախ եմ ծանոթանալուս հույսով եմ նորեն կդեսնվին կամ շատ հաճելի էր կամ ինչ գիտնամ խոսքը որ եթալետ յետքը մենք կգարձենք որ շատ բզդիկ բաներ են մեկը չի դպավորեն ասոնք բոլորը մեկ դպավորեն ասոնք հոնե հարցը կամ եթե մեկը ծուրը տածավ մտածադեն ու եթե ունան մտածած Դա ասեթե շնորհակալությունս ես որքան ասոնք ներբություններ են որ դարբերություն գնեն քալանկամին անցը քեզի երբ տեսնա նորեն մի դուզե ծուրը բանա նորեն մի դուզե գամագարագը այո Դուք չեմ լեթիմաս։ Մեկը ստիպված չէ ուրիշին տունը բանա։ Ադիգա շատ կարևոր գետմն է հուրի, որ սիր գարելի է շատ ասոր հետ կապ չունի, բայց նկատի ունենան ասոր։ Պետք է շնորհակալություն հայտնել։ Նախ եւ առաջ եթե շնորհակալություն հայտնես, սեջոր թունկու արժեքից գիճնաս։ Ես նկատած եմ մարդիկ օրեր իրենց մի ավելի
Sem tirkov, aveli hames tirkov, martot, hede, ce nu zer șunoragaluciun, hait nergam, ce nu zer azniv hosil, se ce angirtgam, ankaragavar, gălampați, azniv hosk mă hosil, vor o vedev, găgarzem vor irenț tirkin hamemat petkevarvin. Paț, iraganuțiune, aine vor vorcea, parțranas cu tirkit mece, acel aveli petke hames, las, acel aveli mart cu tunet petke zoracenes, ev tun, ev vor, voroș tirki hasnis, asigur, se le voroș regavarucian tirk mă unis, voroș se vor aracnort mănes, at humpina mar, ev tun, bidi cu orinagit hedevelove vor martic, bidi negadi unenan. Azi panere, șat gare voren, vorceap medznas, acea aveli martoți bidi tun porțez hascănat. Voște bidi spase să martic chezi hascănat, e martic chezi badven harken ghețați de hăt. Pamă bidi da smiști. E vor tun aveli medznas. Harke vor harkăviști. E vor tun aveli medznas tirkit mece, tun dăvoră bidi el las. Voște tun arnoră bidi el las. Ăsta țoră bidi el las. Adică Ատիկա ոչ հիմնական օրենքներն մեկն է իր մայրը ինչ կվերաբերի այ եւ հասունություն անշուշտ հասունություն եւ փոքր դարիքեն անա չմորնան ճիշտ է ատիկա դարիքեն մեկ դարեկան են նույնիսկ երեխան գրնակ բարժեցնել եւ որ իրեն փամո գուտած շնորհակալություն մը հայտնի անպայման եւ կնահատել հաճի դիսարը անպայման ադալ շատ կարելի է եթե կարելի է քիչ առաջ գսեիր որ այս օրերում մենք շատ կխոսենք է իրականությունը այդպես է ասի մա բռներ են գասի գերտանքի Եվ հավատացած ենք որ քիչ առաջ կսենք որ Սինթիա Կարամի նյութերին չեմ գրի եթե Սինթիա Կարամը գճանչնաս Չի բանացի դերասանուի Ուրեմն cyber bullying-ի գենթարգվի քանի մօրե Սինթիա Կարամը գերային ցանցի վրա որովհետև ելած է պատկերասպիրի գանեն դեմքը առանց շատ շբարած շբարի իր բնական վիճակի մեջ մեկը գրել է Սինթիա Բալակարա մույսը գրել է իշ բշա ասպեսի մարդիկ հիմա գարդիկ հիմա ասոր եդերը իրավունք դեպազերի այո հիմա մարդաս բաստարին եդերը վստիկ բաստարիները արյուց կտեսնենք զիտի ուզածին մեզ գարդա այդվի հոմ պիտի հաստին որ այսօր երբորդուն գարդիկ պիտի դաս մարդու երևույթի դեպքի բամը որ մասին տուն դեղիակ չես եւ այսօր տուն եթե ես իրականությունը գսեմ իրականությունը սրու դիմացինի վիրավորելի իրավունքի չէ իրականությունը որու պերսպեկտիվ որու իրականությունը եթե քու իրականություն իմ իրականությունը որու անգունեն ցիդելով իրականություն գսես ադիգա իրականություն չէ գարձիկ է գաղապար է եւ դարբերություն կա իրականության եւ գարձիկին Adi eselov, iete nuinisk iraganutune, meg vajragan tadelu cevov beche hosing. Aisinken ammek nis marteng, ammek nis sahalaganeg, ammek polore salgadari alceng, meg muisin knatadagan cevov betk che hosi. Asiga gareli e meg aveli asor masin betke hosing, vorovedev shat շատ դարբերություն գնե քու մոդեցումից մարտոցետ եւ մարտիկ քեզի ինչպես գնտունին գարդա հայդվին չես նգադեր բայց աս եթե քնատատական ծևով անտատար խոսիս մարդիկ կու խուսապին քեզ մեջ չեն ուզեր քեզի հետ հարաբերիլ նույնիսկ զավագդ լա քեզ մե գխուսապի քեզի բաներ բաց գխրճի նույնիսկ պարտություններ ունենա այդ քեզ պիտի մեծնա պարտություններով պիտի մեծնա անպայման պիտի ցկես մարդիկ իրենց գաղափարը ունենան պիտի ընդունես որ ինչ որ կու մտած ելա գերբետ դարբերը ասել չէ որ սխալ է ասել չէ որ լավ չէ դարբեր ասել չէ որ միշտ լավ չէ հիմա մենք չենք խոսիր immoral բաներու մասին չէ որ անվայել բաներու մասին չէ որ խոսինք գաղափարներու այսինքն կամ որոշ մտայնության մասին եթե իմ մտայնությունս դարբերը ասել չէ որ պետք է հապճեվով ես քնաթադեմ եւ կամ սխալ ծծնեմ իրեն որպեսի ես շիրակ երևիմ եւ ադի մեր այսօրվա նյութին հետ նալգաբունի որ ընդունիս դարբերությունը ընդունիս որ մարդիկ դարբեր ձևով գրնա լալ գարդայդվին եւ գփացադրեն եւ քու agree to disagree agree to disagree exactly համաձայնի որ համաձայն չենք այո եւ հարկալի ձևով այո ադի ամենակարևորն է որովհետեւ հանգած երբ որ դու մեգումը գարձիկին դեմ գարձիկ տաս կդեսես որ դիմաց բրնգեր է վեճ վիճապանություն սեղան դառնա այսինքն լավ ամեն մարդու գարձիկ քու գարձիկը դե գհասկնամ ասես ես դարներուն տածքին ես ասորվեցա կհարկեմ գարձիկը բայց
Ես ադի չեմ բաժնեցել, ինձ գարցիկ սա պես որ ամեն մարդու գարցիկը փորձառությամը հիման վրա եղած կլա։ Նույնը որ օրինակի համար քու վրա չի հաստած, ուզած գարցիկը դու բացապ նույնը ին վրա հաստած է։ Ես ադի ապրել եմ, մորտիս վրա սկացել եմ։ Չեմ կրնար նույն դեսագետ ունենալ այդ հարցին շուրջ, եթե որ դուն չես ապրած, ես ապրել եմ մորտիս վրա սկացել եմ ադիկը։ Անպայման։ Անոր համար հոստեղ գարեկցությունն ալ կարևոր է, որովհետեւ գիտնանք մենք ինքնիս թիմացինին դեղը տնենք, ասենք որ ինքը որոշ էքսպերիենսը մը որոշ փորձառությունը մը անցած է եւ անոր համար է որ այսպես մտածի։ Այս մոդեցումները եթե մենք հասկանանք, եթե մենք թիմացինին մտածելակերպը հասկանանք, ավելի լավ կխոսակցենք։ Հիմա մարդիկ ուրիշ բան մնա շատ արագ ասեմ, որովհետեւ գսեն որ ինչու ես իրեն պիտի հասկանամ, ինքը ինձ պիտի չհասկանա։ Ադիգայալ շատ կա, որ ինչու ես պիտի ջիկ տապեմ, որ իր մտածելակերպը հասկանամ կամ իր անգյունը։ Եթե դու իրեն հասկանաս, ավելի ավանտաժ ունես։ Ճիշտ դիս, թիմացինդ կքաչալերվի քուգինդ հասկանալու հավալապար։ Գրնալալ քեզի չափ հասկացող չէ լապայց։ Ադիգայալ կա։ Եթե քեզի չափ հասկացող չէ, դուն եթե փորձես իրեն հասկանալ, ավելի advantage կունենաս խոսակցության նյութին եւ ձեւով մը upper hand կունենաս, որ ինչպես շեղես կամ նյութը դանիս։ Այդ արիթը կունենաս, քեզի այդ արիթը դրված կլա, որ այդ զրույցը դուն վարես եւ թարցնես նյութը այնպես, որ դուն քու հաշվույթ ըլլա ճոպա։ Գարցես թե դուն աս բարակային ավելի հասկացող անց մնես, անակ մի դինայս։ Ավելի հասկացող ես, գարցես թե դուն ավելի experience ունես, ծածես ավելի ոչ թե ավելի խելացի ես կամ ամենի լավը, ավելի լայն մտությամբ կմոդենաս աս նյութին շուրջ եւ ավելի լայն մտությամբ մոդենաս, ավելի գրնաս արդյունք տալ պոզիտիվ ձևով։ Դուն գրնաս ղեկավարել այդ նյութը ուղել եւ վստահ պոզիտիվ դեր մը գտանիս, որովհետեւ դուն թիմացինիդ կհասկնաս եւ ամեն վիճակը նյութին կհասկնաս։ Գիտես իմա բոլոր լուծումներուտ մեջ դեր մը հետին բանգա, որ մեկ եթե համեստըլա արդեն, այո, չէ՞, համեստությունով ինչ որ խոսեցա, ամեն ինչին լուծումը վերջաուշան գտես, ասես եթե անց արդեն համեստենք, նա պերապար պիտի քիչ մը զիջի թիմացինին մը դիգնե, թիմացինն էդ կարի։ Երորդին կարտա շիդակ է համեստնի մեզ։ Այո, համեստությունը շատ կարևոր է, բայց նույն չափալ կարևոր է ինքնավստահությունը։ Եթե համեստ լաս, բայց ինքնավստահ չլաս, միշտ որոշումներդ շիդակ չառնես կամ բաբանցից խոսակցությանդ մեջը, մարդիկ անի նկատի կունենան եւ ադիգա կուտեմդ կկործածեն։ Կարևոր է, շատ կարևոր է համեստությունը, ինչպես որ ասինք, բայց նույն կանալ ինքնավստահ լաս կու խոսքերով, առանց over confident allalu arants koroz allalu at parcheki der shnorakoroz arants koroz allalu arants koroz not parmosovetsank as aritu so as nerputyun ne vor meg yerp gitnank shidak tsevov asiga yes shidak balance of work հավասարակշված ձևով գխոսինք, թե համեստը լանք, թե պապկանգադը լանք, թե ալ ինքնավստահը լանք մեր խոսակցությունը։ Շատ լավ, իրմա շատ հաջելի էր, ինչպես միշտ հույսով եմ, որ մեր ունգնցիրներն ալ օգտվեցան, մենք ալ օգտվեցանք անգասկաց, ուրեմն մեր առաջիկան ութը հավանապար քիչմը այս cyber bullying-ի գրնանք օրմ անդրադառնալու մասին, թե ինչպես կարելի է համացանցել գարտիկ արդարել, եկուր այսօր մասին խոսենք, յուրաքանչյուր բար ինչպես կտպնացնի։ Եվ եթե մեր ունգնցիրները ովևէ մեկ հարցում ունենան, մենք պատրաստ ենք իրենց հարցումներուն պատասխանելու։ Մեր զրուցակիցն Էթիկետի Պապուկ Տիվանակիդության մասնակետ Իրմա Վարդանյան Բալյան, ցանի հաղորդավար Հակոբ Վարդանը Հուրին եւ Իրմա Ցեզի Փարիշապատավերջ կմաղթեն եւ գսենք ցտեսություն։ Հազար բարե։